Миста Лайн, Гамов Джуж, Патмакан Ахпюриц. Аргаржан Нахагаутюн, Аргели Горцен Кернер, Сирили Харинакиснер, Тигнагиев Парунайк. Арасарак Хортанакан, Лесумнери, Гагапара, Каанумедранум, Вор, Азганжум, Шаджанарвох, Оинагацери, Капаксутиамп, Артакхакан уже ри, Хасаракакан, Казмакер, Бучунери, Нерка, Сушнере, Порцагет, Нехакацинере, Карцикнер, Хенчеснен, Явайт Карцикнер, Лесен, Падгамавурнер, Явайт Хашви Арнен, Вершнакан, Ворошумнери, Каясман Жамана. Кайсинкен, Хортанакан, Лесумнери, Шахарунер, Дранг Азгайн Жови, Падгамавурнер. Ев, Менг, Екеленг, Айсур, Айстер, Азгайн Жови, Мер Карцикнер, Хенчеснелу. Բայց այստեղ չկան ազգային ժողովի պատգամավորներ։ Եվ նրանց այս ազգային ժողովի ղեկավարը պարզվում է բավականին մեծաթիվ պատվիրակությամբ որոշել է 8-օրյա գործողման մեկնել Ինդոնեզիայի Բալի հանգստյան կղզի քննարկելու զրո արտանետումները խորհրդանական մոբիլիզացիան կլիմայի փոփոխությունների շրջանակներում գործելու համար թեմայով համաժողովին։ Ընդ որում ասեմ ձեզ, խոսքը այն ազգային ժողովի նախագահի մասին է, որը արդեն հատել է գործունեության կար ժամանակահատվածում 120 000 դոլարից ավել միայն իր գործողումների վրա կատարված ծախսերը, որը մոտավորապես համարժեք է հայրենիքի պաշտպանության համար զոհված շուրջ 300 զինվորականի ընտանիքներին տրվող ամսական դրամական փոխհատուցման գումարին։ Սա այն ազգային ժողովի նախագահն է, որ այդ գործողումից վերադառնալուց հետո ստիպված է ապրիլի 5-ին ժամը 11-ին ներկայանալ սահմանադրական դատարան, որտեղ վիճարկվում է իր պաշտոնավարման օրինականության և սահմանադրականության հարց։ Ցավով պետք է արձանագրենք, որ դահլիճում չկան այլևս նաև ազգային ժողովի ընդդիմությունը ներկայացնող պատգամավորներ բացառությամբ նախագծի հեղինակ խմբակցության ղեկավարից և քարտուղարից, սա էլ ցավալի արձանագրում է, որովհետև մենք ակնկալում ենք, որ պետք է գանք միանանք իրենց պայքարին, իսկ երբ որ մենք գալիս ենք, իրենք հեռանում են։ Այժմ ըստ էության, ներկայացված նախագիծը ինստիտուցիոնալ մեխանիզմներ է նախատեսում քաղաքական, պաշտպանական, անվտանգային հարցերով պաշտոնյաների ազգային ժողովի առջև հաշվետու լինելու համար։ Սա հատկապես խորհրդարանական կառավարման երկրի պարագայում խիստ տրամաբանական է և հիմնավոր։ Բայց նաև կարծում եմ զուգահեռ պետք է հասկանալ, իսկ ովքեր են այն մարդիկ, ովքեր կարող են հայտնվել այդպիսի պատասխանատու բախտորոշ որոշումների կայացման հարցում։ Ցավոք սրտի մեր սահմանադրությունը և օրենսդրությունը չի նախատեսում որևէ չափորոշիչներ, որը կնախատեսի, որ գոնե այդ մարդիկ լինեն դաստիարակված, գոնե այդ մարդիկ լինեն կրթված, այդ մարդիկ ունեցած լինեն որոշակի փորձառություն։ Եվ մենք այսօր կանգնած ենք այն ցավալի իրողության առջև, որ այդ մարդկանց միակ արժանիքը փողոցներում չալոյի հետևից քայլած լինելու հանգամանքն է, իսկ թե ինչ սթափության վիճակում են նրանք կայացնում որոշումներ, դա այլևս խիստ կասկածելի է։ Այդ խնդիրը այնքան է հասունացել, որ նույնիսկ կառավարությունն է որոշել օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ հանրային ծառայության մասին օրենքում, որպեսզի թմրանյութի ազդեցության տակ գտնվող մարդիկ պետական պաշտոններ չզբաղեցնեն կամ գոնե պաշտոնավարման շրջանում թմրանյութ չօգտագործեն։ Այս օրինագծում ոչինչ նշված չէ ազգային ժողովի այն պատգամավորների հնարավոր մարքագծի մասին, ովքեր որ պետք է լսեն այդ հաշվետվությունը։ Պատկերացրեք, որ այս օրինագիծը ընդունված դներ ավելի շուտ, եւ ահա կար վարչապետը եւ ներկայացներ հետեւյալ բովանդակությամբ հաշվետվությունը, ինչ մեր ցավալի իրողությունն է, որ հապկի անդամ առանցքային երկրներից մեկը այն ժամանակ, երբ որ սկսում է իրականացնել հատուկ ռազմական գործողություն երրորդ երկրի տարածքում, ՀԱՊԿ-ը նախագահող երկրի վարչապետը պաշտոնից ազատում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետին և նրա երկու տեղակալներին, և այդ պաշտոնը թափուր է թողում ռազմական գործողությունների ողջ ժամանակաշրջանում։ Որ այդ ՀԱՊԿ-ին նախագահող երկրի ղեկավարը, որը հանդիսանում է հավաքական պայմանագրի խորհրդի նախագահ, դատարկ օրակարգով երկողմ այցի ձևաչափով գնում է մի երկիր, որի ղեկավարը ՀԱՊԿ-ի առանցքային երկրի ղեկավարի հետ գրեթե ամենօրյա ռեժիմով գրեթե 2 ժամ հեռախոսային բանակցություններ է վարում իբրև հակամարտության երկու կողմեր։ Եվ այդ դատարկ ամբովանդակ այցելությունը
Շարլ Անզնաուրի գերեզմանին այցելելու եւ Շարլ Միշելի հետ պատահական լուսանկարը հրապարակելուց հետո գալիս է Հայաստան եւ ընդունում է Եվրամիության հատուկ բանագնացի, հեռախոսազրույց է ունենում ԱՄՆ պետքարտուղարի եւ Կանադայի վարչապետի հետ, միջազգային կազմակերպություններ եւ երկրներ, որոնք իրականացրել են պատմության ընթացքում աննախադեպ ծավալի պատժամիջոցներ մեր այն գլխավոր դաշնակից երկրի նկատմամբ, ով միայն մեր երկրի տարածքում ունի 4 ռազմական առաքելություն, որոնց գործունեությունից պայմանավորված է մեր երկրի գոյությունը եւ մեր քաղաքացիների, մեր բոլորի ֆիզիկական գոյությունը։ Եվ ահա այս ժամանակաշրջանում նաև նրա արտաքին գործերի նախարարը պիտի գար եւ այստեղ ազգապատգամավորին ասել, որ ինքն էլ գնացել է ֆրանկոֆոնիայի շրջանակներում Փարիզ, իսկ այնտեղից Բրյուսել եւ հանդիպել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի հետ այն դեպքում, երբ որ Հայաստան այլևս չունի ոչ մի ընդհանուր առաքելություն ՆԱՏՕ-ի հետ փոխգործակցության շրջանակներում։ Ինչ պատասխան պետք է հնչի այս արկածախնդրությանը։ Եվ ես ուզում եմ մանալ, արդյոք այս օրինագիծը կնախատեսեր բանիմաց, խելամիտ, մարդկանց, պատգամավորների վարքագծի հետ կապված հարաբերություններ, առավել եւս, երբ որ վարչապետի ներկայությամբ, նրա մասնակցությամբ ազգային ժողովի նիստերի դահլիճից հավաքվում են ջրի շշերը, զրկելով պատգամավորներին իրենց անկեղծ հույզերը արտահայտելու վերջին հնարավորությունից։ Ես ավարտելով իմ ելույթը, այնուամենայնիվ ուզում եմ ասել, որ հաճելի է խոսել ազգային ժողովի նիստերի դահլիճում, որտեղ այդ պահին չկան հայ ժողովրդի թշնամիներ եւ հայ ժողովրդի դավաճաններ։